Այս փուլում մեզ համար գերակա առաջնահերթություններն են արտահերթ խորհրդարանական ընտրությունների եւ օրենսդրական փոփոխությունների նախապատրաստական աշխատանքները։ Այսօր լրատվականի լրագրողի հետ զրույցում ասել է հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Նա նաեւ խոսել է կառավարության ծրագրի մասին, շեշտելով, որ այն միանշանակ հավանության է արժանանալու։ Ինչքան հասկանում եմ հանրապետական խմբակցության տրամաբանությունը, նրանք պատրաստ են նույնիսկ քվեարկել դատարկ թղթի համար, բայց ամեն դեպքում մենք ներկայացնելու ենք ծրագիր, դա միանշանակ է, այնուամենայնիվ դա չի նշանակում, որ արտահերտ ընտրություններ տեղի չեն ունենալու, տեղի են ունենալու կան սահմանադրական այլ մեխանիզմներ այդ ընտրությունները կազմակերպելու համար։